Գիրք ամբակում, գլուխ առաջին։ Այն պատգամը, որ տեսավ ամբակում մարգարեն. «Մինչև երբ, ով Տեր, աղաղակեմ ես, և դու չլսես, աղաղակեմ դեպի քեզ զրկանք, և դու չազատես, ինչու ես ինձ անօրենություն տեսնել տալիս, տառապանք ցույց տալիս, և հափշտակություն և զրկանք կա իմ առաջին, և կռիվ է լինում, և վեճ բարձրանում։ Սրա համար օրենքը խափանվել է, և իրավունքը մշտատև չէ հանդիսանում, որովհետև ամբարիշտը շրջապատում է արդարին, դրա համար դատաստանն էլ ծուռ է դուրս գալիս։ Նայեցեք ազգերի մեջ և տեսեք, և զարմանալով հիացեք, որ մի գործ է գործում ձեր օրերումը, որ չեք հավատա, եթե պատմվի։ Որովհետև ահա ես հարուցանում եմ քաղդեացիներին, այն դառն ու արագընթաց ազգը, որ գնում է դեպի երկրի լայնությունները, որ տիրե իր անաչեղող բնակություններին։ Նա սոսկալի և ահարկու է, նրա դատաստանն ու իշխանությունը նրանից դուրս կգա։ Եվ ինձերից ավելի արագաշարժ են նրա ձիերը, և ավելի կատաղի, քան թե երեկոյան գայլերը։ Եվ պիտի արշավեն նրա ձիավորները, և նրա ձիավորները հեռվից պիտի գան, և պիտի թռչեն արծիվի պես, որ հարձակվում է ուտելու։ Ամենքը զրկանքի համար են գալիս, իրանց երեսների հարձակմունքը դեպի առաջ է, և ավազի չափով գերիներ պիտի ժողովե։ Եվ նա ծաղր պիտի անե թագավորներին, և իշխանները նրա խաղալիքը պիտի լինեն։ Նա ծիծաղելու է ամեն ամրոցի վրա, որովհետև նա հող է դիզելու, և նրան առնելու է։ Այն ժամանակ միտքը պիտի փոխվի և հպարտանա ու հանցավոր դառնա, իբր թե իր այս զորությունը իր Աստծունն է։ Ահա դու ի հավիտենից ես, ով իմ Տեր Աստված, իմ Սուրբը։ Մենք չենք մեռնելու, ով Տեր, դու նրան դատաստանի համար ես դրել, և ով եմ, դու նրան հանդիմանության համար ես հաստատել։ Դու, որ աչքերդ մաքուր են չարություն տեսնելուց, և անիրավության մտիկ տալ չես կարող։ Ինչու ես մտիկ տալիս նենգավորներին և լռում, ամբարիշտն իրանից արդարին կուլ տալիս։ Եվ մարդը շինել է սովի ձկների պես, սողունների պես, որոնց վրա տիրող չկա։ Նրանց ամենին հանել է կարթով, նրանց քաշում է իր ուրկանովը, և նրանց ժողովում է իր ցանցովը, դրա համար ուրախանում է և ցնծում։ Դրա համար զոհ է մատուցանում իր ուրկանին, և խունկ ծխում իր ցանցին, որովհետև նրանցով պարարտ է նրա բաժինը, և նրա կերակուրը պարարտացրվածն է։ Արդյոք այս պատճառով նա դատարկե իր ուրկանը, և միշտ ազգերը խեղդե առանց խղճալու։